Ես համառոտ կանդրադառնամ Հայաստանի տնտեսական իրավիճակին այս տարվա առաջին 6 ամիսների ընթացքում, որից հետո կփորձեմ նաև ներկայացնել մեր կանխատեսումները։ Արդեն նշվեց, որ ըստ ազգային վիճակագրական կոմիտեի պաշտոնական տվյալների, հունվար-հունիս ամիսներին տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 11.4%։ Ասեմ, որ նախորդ տարվա համեմատ նախորդ հունիսի համեմատ 6.8%, իսկ մայիսի համեմատ անգամ 9.9%, գրեթե 10%։ Պետք է նաև նշենք, որ արդյունաբերական արտադրանքի ծավալը բացարձակ թվերով, եթե վերցնենք, 1 միլիարդ 167 միլիոն դրամ է կազմել, և նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ընդամենը 1%-ով է աճել։ Հայաստանում վերամշակող արդյունաբերության արտադրանքը 6 ամսում աճել է 4.3%-ով։ Խոսվեց նաև գյուղատնտեսության մասին, ասեմ, որ գյուղատնտեսության համախառն արտադրանքը առաջի կիսամայակում, որը ամբողջությամբ չի ներկայացնում պատկեր, որտեղ գյուղատնտեսական աշխատանքները մեկնարկում են հիմնականում մայիս-հունիսին և ամռան մյուս ամիսներին, հուլիս, օգոստոս և աշնան ամիսներին, որ մենք իրական պատկերը, ամբողջական պատկերը կարող ենք ունենալ։ Առաջի կիսամյակում ընդամենը 2%-ով, հիշեցնեմ, որ անցյալ տարի մենք անկում էինք ունեցել, և սա հուսադրող ցուցանիշը, հուսանք, որ դա կավելանա։ Ընդհանուր առմամբ 23 թվականի 6 ամիսներին ոչ միայն գյուղատնտեսության, այլ նաև անտառային տնտեսության և ձկնաբուծության ոլորտներում ընդհանուր ծավալը արտադրանքի կազմել է մոտ 308 միլիոն դրամ։ Չեմ ուզում անդրադառնալ շատ մանրամասներին, ասեմ, որ այդ ոլորտում նաև երամյա գործողությունների ծրագիրը մշակված 2020-2030 թվականների գյուղատնտեսության ռազմավարության շրջանակներում 3 տարվա կտրվածքով առայժմ, և կա որոշ նաև ֆինանսավորում 1.6 միլիարդ դրամի։ Շինարարության ծավալներն են որոշ չափով նաև աճել, երկնիշ թվով 17%-ով, և կազմել են մոտ 175 միլիոն դրամ։ Սա վատ ցուցանիշ չէ, քանի որ մեկ տարվա ընթացքում 18%-ից ավելին է, բայց կա մի նրբություն, որին ես կուզենայի անդրադառնալ, դա հիմնականում բնակարանային շինարարությունն է, միշտեր Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի զարգացնելու արտադրական շինարարությունը, որտեղ մենք այս ոլորտում կարելի ասել վերջին տարիներին գրեթե ոչինչ չենք արել, եթե հաշվի չառնենք մասնավոր հատվածի առանձին շինարարական ծրագրերը։ Ծառայությունների ոլորտն է աճել, և դա բնական է, որտեղ ռելոկանտները իրենց հետ նաև բերել են համախառն պահանջարկի աճ, բայց այստեղ առանց առևտրի անգամ որոշակի աճ նկատվել է, դա զբոսաշրջությունն է, զվարճանքի այլ ծառայությունների հանդեպ պահանջարկը և այլն։ Բեռնափոխադրումների ծավալի մենք բավական լուրջ աճ ունենք, սակայն ասեմ, որ Հայաստանը այս առումով դեռ մնում է խնդրահարույց տրանսպորտային հաղորդակցությունների առումով, և հենց ամառվա ամիսներին գեր ծանրաբեռնված է վերին լարսը, ուզում հիշեցնել, որ վերարտահանման պատճառով, որը աճել է, մենք ունենք լուրջ խցանումներ, և դրանով է նաև պայմանավորված Վրաստանի կողմից վերջերս կատարված քայլերը, որը կբերի որոշակի սահմանափակումների վերարտահանման մեջ, ուզում եմ շեշտել, որտեղ դա արտահանմանը այդպես չի վերաբերվում։ Ասեմ, որ էներգետիկայի ոլորտում մենք թե որոշակի այսպես առաջխաղացում ունենք, բայց ընդհանուր առմամբ տեմպերը անկում են ապրել, և հիմա ես կփորձեմ դրան անդրադառնալ, այստեղ ուզեմ ասել, որ կառավարության գնահատմամբ չափից շատ է զարգացած արեգակնային էներգիայի ոլորտը, և հավանաբար այստեղ
այն արտոնությունները, որ տրվում էին եւ տնտեսական բարողներին եւ ֆիզիկական անձանց անհատներին, դրանք արդեն կվերացվեն։ Դա մեր կանխատեսումն է, որովհետեւ կառավարության վերաբերմունքը ոնց որ այդքան արդեն պոզիտիվ չէ այս վերջի շրջանում, բյուջեից մանավանդ բավական մեծ գումարներ են հատկացվում։ Ուզում եմ էներգետիկայի ոլորտի հետ կապված նաև նշել, որ անցյալ տարի, ինչպես ձեզ հայտնի է, Հայաստանի ատոմակայանի, Մեծամորի ատոմակայանի աշխատանքների երկարացման ուղղությամբ բավական լուրջ աշխատանքներ տարվեցին, աշխատանքները մինչև 2036 թվական կլինեն, սա նշանակում է, որ ժամանակ ունենք երկրորդ էներգաբլոկի ուղղությամբ կոնկրետ քայլեր անել, որպեսզի այդ բացը հանկարծ չառաջանա։ Սրանով հանդերձ ես ուզում եմ ասել, որ հատկապես արդյունաբերության և էներգետիկայի ոլորտներում մենք ունենք դանդաղում տնտեսական ակտիվության ցուցանիշի, որը պայմանավորված է հիմնականում Ադրբեջանի հետ հարաբերությունների լարվածությամբ և Ադրբեջանի կողմից սուվերեն մեր տարածքի ոչ միայն օկուպացիայով, այլ նաև ամենօրյա ռմբակոծություններով, այսօր նաև դրան ավելացել են գյուղատնտեսական հանդակներում աշխատանք կատարող մարդկանց վրա կրակոցները, որ բացարձակ թույլ չեն տալիս ոչ Արցախում, ոչ Հայաստանում սահմանամերձ գոտում ծորենը և ընդհանրապես հացահատիկը հավաքել, որը գոյության միակ աղբյուրն է, հատկապես Արցախում։ Սա կարծում եմ, որ մենք պետք է բարձրաձայնենք և ահազանգենք, որ եթե անհրաժեշտ քայլեր չձեռնարկվեն, ապա սովը շատ իրատեսական կլինի, ցավոք սրտի, և այն եզակի դեպքերը, որոնք գրանցվել են, կարող են դրանք տարածվել։ Արտաքին լարվածության վաճառով 1% չնչին աճը գրանցվել արդյունաբերական արտադրանքի, բայց եթե համեմատենք անցյալ տարվա հետ, 7.4% անկում ունենք արդյունաբերության մեջ, ահա պատկերը, հենց այս լարվածությունն է պատկերը, պատճառը։ Առաջին հերթին սոտքնա, որտեղ սոտքը ընդհանուր արտադրական ցիկլի մի մասն է, չմոռանանք, որ հումքը տարվում է նաև Արարատ, և ընդհանրապես վերամշակման այդ ամբողջ ցիկլը կատվածը հարալին։ Էլեկտրաէներգիայի արտադրությունը 6 ամսվա ընթացքում նվազել է գրեթե 3%-ով, սա եւս շատ լուրջ ահազանգ է, ընդհանուր առմամբ դա շատ պակաս է նաև 2022 թվականի համեմատ։ Ասեմ, որ նախորդ տարվա համեմատ ղնձի խտանյութի արտադրությունը նվազել է շատ մտահոգիչ թվով, 23-ից ավելի տոկոսով, գրեթե 1/4 մասը անկում է ապրել այս արտադրության։ Բացի տնտեսական պատճառներից, այս միտումների վրա բնականաբար բացասապար դարձել են արտաքին քաղաքական գործոնները և ոչ միայն Ադրբեջանը, այլ նաև ընդհանուր անորոշությունը խնդրի լուծման, որտեղ միջազգային կառույցները շատ իներտ դիրք են գրավել, բացարձակ արձագանք չկա։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ, բացի հանքարդյունաբերությունից, ասացին, որ գյուղատնտեսության ոլորտն էլ է ուժում, բայց հանքագործների և մետալուրգների միության ղեկավարը վերջերս հայտարարել էր, որ հանքարդյունաբերությանը սպառնացող ռիսկերը և վտանգները շատացել են, և հանքարդյունաբերության ակտիվները գործելով ճգնաժամային մարտահրավերների մշտակ, ես ցիտում եմ, մշտական պայմաններում լուրջ ներդրումնային միջոցներ են ուղղորդում արտադրողականությանը բարձրացնելու և արտադրության մրցունակությունը ապահովելու համար, Ադրբեջանի գործողությունները կարող են հանգեցնել ըստ նրա Հայաստանի տնտեսական աճի 10-20%-ի անկման։ Սա հանքագործների ուրեմն գնահատականն է։ Այսօր Ադրբեջան օգտագործում է հիբրիդային պատերազմի բոլոր միջոցները, և հանքարդյունաբերության ոլորտում իրավիճակը սրվել է նաև բնապահպանական ռիսկերի կառավարման առումով, ադրբեջանցի այսպես կոչված բնապահպանների շահարկումների պատճառով։
սրանով չեն վերջանում բնապահպանական խնդիրները Հայաստանի բնապահպանության նախարարությունը հերքել է ադրբեջանցիների հայտարարությունը վերջի շրջանում գիտեք որ Հայաստանի Հանրապետությունում այդպես լուրեր են տարածվել ադրբեջանի կողմից որ հանքարդյունաբերության ընկերությունների կողմից բնապահպանական սպառնալիքները որը ամբողջովին հերքվել է փաստարկներով այս բոլոր գործոնները բնականաբար նվազեցնում են Հայաստանի արդյունաբերության տնտեսական ակտիվության աճը Ձեր թույլտվությամբ ես կանդրադառնամ մի քանի շատ կարևոր գործոնների, որոնք այնուամենայնիվ թույլ են տվել մեզ գրանցել այս 6 ամիսների ընթացքում տնտեսական ակտիվության աճ։ Դա եւ հայ-ռուսական համագործակցությունն է, ռուսական շուկան ուզեմ շեշտել երանելի շուկա է մնում արևմուտքի համար, անգամ այսօր պատժամիջոցների հերթական փաթեթը ուրեմն գործարկելիս արևմտքի բոլոր երկրների առանց բացառության մասնավոր ընկերությունները երազում են վերականգնել նրանք ովքեր հատկապես դերակատար են եղել ռուսական շուկայում եւ այս առումով Հայաստանը բացառություն չէ ռուսական շուկան օգնում է Հայաստանին եւ գյուղմթերքների սպառման եւ մնացած ուզեմ շեշտել պատրաստի արտադրանքի սպառման համար։ Եվ այստեղ պետք է հղում կատարեմ Եվրասիական տնտեսական միության տվյալների եւ Ստովերչուկի տնտեսական հաջողությունները կենթանի օրինակ են եւ ապացույց Ռուսաստանի ղեկավարության առաջարկած ինտեգրացիոն կուրսի հավատարմությանը իր հարևանների հանդեպ։ Ի վերջո հենց Եվրասիական տնտեսական միության Հայաստանի անդամակցության շնորհիվ հնարավոր եղավ հաղթահարել տնտեսական լճացումը եւ մենք ինչպես նշել ենք նախորդ մեր զեկույցներում, վերլուծություններում ավելի քան 10 անգամ առևտրաշրջանառության ծավալները ավելացան։ Սա ֆանտաստիկ թիվ է։ Ես այդպիսի թիվ, ճիշտն ասած, այլ տարածաշրջաններում էլ չեմ նկատել։ Կայացած նույնիսկ իհարկե դինամիկ զարգացող է Եվրասիական տնտեսական միությունը, բայց սա շատ տպավորիչ ցուցանիշ է եւ չի ասի, սա մինչև վերարտահանման տենդենսներն են։ 8 տարիների 8-9 տարիների, հա, մինչև 16 թվականից այո, այո, մինչև այն ինչ որ այսօր ավելացել է, այո, վերարտահանումը այդ տեմպերը ավելացնում է, բայց մինչ այդ մենք ունեցել ենք բավական տպավորիչ։ Ուզում եմ շեշտել Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տնտեսական միության մեջ առաջատարն է բոլոր տնտեսական ցուցանիշներով եւ այսօր անգամ այս ծանր իրավիճակում համեմատելով ասենք Կիրգիզիայի հետ, Ղրղստանի, Բելարուսի հետ, Ռուսաստանի լարված իրավիճակի, Ղազախստանի իրար հետ ապրանքաշրջանառության ծավալների առումով Հայաստանը բավական լուրջ առաջընթաց է գրանցել։ Հայաստանը երրորդ տեղում է ԵԱՏՄ-ում արդյունաբերական արտադրության աճի տեմպերով։ Տեսեք, թեև այդքան մեզ վտանգների տակ են պահում ադրբեջանցիները, բայց այնուամենայնիվ ԵԱՏՄ-ում Հայաստանի դիրքերը այդքանով հանդերձ ամուր են։ ԵԱՏՄ-ի երկրների արդյունաբերության նախարարները հանդես են եկել Եվրասիական Ինոպրոմ 2024 անցկացնելու մեծ միջոցառումը, որը բավական լուրջ ազդեցություն է թողում ազգային տնտեսությունների վրա։ ԵԱՏՄ-ի երկրներից առաջին կիսամյակի մաքսատուրքերի միջոցով Հայաստանը փոխանցվել 34.3 միլիարդ դրամ։ Հայաստանի նախաձեռնությամբ ԵԱՏՄ շրջանակներում ստեղծվում է էլեկտրոնային առևտրի օպերատորի ինստիտուտ, փոփոխություններ են կատարվում ԵԱՏՄ մաքսային օրենսգրքի արտաքին էլեկտրոնային առևտրի կարգավորման մասին պայմանագրում։ Դարձյալ, ես շատ չեմ սիրում գործածել ամենաբարձր, ամենալավ եւ այլն, որովհետեւ մեր վիճակը առանձնապես նախանձելի չէ, բայց համեմատաբար եթե վերցնենք շինարական ոլորտում շինարական աշխատանքների ամենաբարձր աճի տեմպերը ԵԱՏՄ շրջանակներում դա Հայաստանի Հանրապետությունում։ Էլի կետեր կան, որոնց մասին կարող ենք խոսել, բայց ես ուզում եմ ասել, որ Հայաստանը 450 միլիոն ռուբլի կհատկացնի Եվրասիական վերապահովագրման ընկերության ստեղծման համար, որը շատ կարևոր է ընդհանուր միության շրջանակներում ավելի հուսալի
գործարքներ իրականացնելու եւ հատկապես գործարարներին խթանելու իրար հետ համագործակցելու։ Ես ուզում եմ հիմա անդրադառնալ արդեն մեր կանխատեսումներին, որոնք էական փոփոխություններ կամ էական տարբերություններ ունեն համեմատած հեղինակավոր կազմակերպությունների արդեն հայտարարած կանխատեսումների հետ, անգամ Հայաստանի Հանրապետության կանխատեսումները պետական բյուջեի մասին օրենքով մենք ունենք 7% ֆիքսված աճ, որը փոքր ցուցանիշ չէ, շատ եթե կարողանանք դա ապահովել, բայց ասեմ, որ կենտրոնական բանկն էլ կանխատեսում է 6-9%, ես կարծում եմ, որ Հայաստան ունի բոլոր հնարավորությունը գրանցելու տնտեսական ակտիվության առնվազն 9% աճ։ Չեմ նաև բացառի, եթե իրավիճակը նպաստավոր լինի Հայաստանի համար, 11-12% ընդհուպ։ Սա տարբերվում է նաև Ֆիչի կանխատեսումներից, հիշեցնեմ, որ այս կառույցը 61% է կանխատեսել Հայաստանի տնտեսության համար 2023 թվականին, Moody's-ը 7%-ի շրջանակներում, իսկ Համաշխարհային բանկը բավական ցածր 4.4%, Վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը 5% է կանխատեսում, բավական զգուշավոր են։ Ես ասեմ, ինչու են զգուշավոր այս կանխատեսումները, եւ Արժույթի միջազգային հիմնադրամը եւս 5.5%, մեր փորձը վկայում է, որ հիշյալ կազմակերպությունների կանխատեսումները առանց չափազանցության քաղաքականացված բնույթ են կրում։ Ես մեկ անգամ ապացուցել եմ սա Արժույթի միջազգային հիմնադրամի տեղական գրասենյակի ղեկավարի ներկայությամբ, որը իր կանխատեսումները հիմնավորում էր առավելապես նրանով, որ Հայաստանի Հանրապետության ռազմավարական գործընկերը եւ առևտրատնտեսական հիմնական համար մեկ գործընկերը Ռուսաստանի Դաշնությունն է, ուրեմն եթե այնտեղ գործերը վատանում են, ավտոմատ կերպով դա պետք է ազդի Հայաստանի վրա։ Ես դա կհամարեի ոչ պրոֆեսիոնալ մոտեցում, կներեք իմ համարձակությանը, եւ սա ապացուցել եմ ես, եւ կյանքը վկայում է, որ Հայաստանի Հանրապետությունը այնուամենայնիվ ունի տնտեսության իր առանձնահատկությունները։ Նախ, կախվածություն չկա ածխաջրածիններից, ինչը առկա է Ռուսաստանի Դաշնությունում։ Համախառն ներքին արդյունքը իհարկե ոչ այն չափով, որ մենք ցանկանայինք, դիվերսիֆիկացված է ավելի, քան Ռուսաստանի Դաշնությունում։ Եվ այս պարագայում հատկապես իհարկե բոլոր այդ պատժամիջոցները ազդում են նաև Հայաստանի վրա միջնորդված կերպով, բայց Հայաստանի ակտիվ գործակցությունը Ռուսաստանի հետ բարեբախտաբար հնչում են այդպիսի հորդորներ, որ Հայաստանն էլ կիրառի պատժամիջոցներ, բայց բարեբախտաբար առանձին, ոչ թե ասենք միությունների կամ հավաքական արևմուտքի, այլ առանձին երկրների կողմից ըմբռնում են ստանում։ Սա կարևոր է, որ առայժմ մենք կարողանանք գործընկերությունը շարունակել։ Ուրեմն սրանք գործոններ են, որոնք մենք պետք է հաշվի առնենք կանխատեսումները կատարելիս, եւ ասեմ, ուզում եմ անցնել կոնկրետ հիմնավորումների, ինչու ենք մենք այսպիսի համարձակ կանխատեսում անում 2023 թվականի հուլիսին, 22 թվականի հուլիսի հանդեպ համեմատ գրանցվել է 0.1, իսկ ամսվա համար 1% գնանկում։ Մենք առիթ ունեցանք դրա մասին խոսելու, դա իհարկե մի քիչ շփոթեցնող ցուցանիշ է, որովհետև իրականում մենք տեսնում ենք գների բավական շոշափելի աճ, գնանկումը վերաբերվում է մոտ 500 ապրանքների միջինացված, ուրեմն տատանումներին գների, իսկ առաջին անհրաժեշտության ապրանքների գծով մենք ունենք ընդհանուր մինչև 2-ինչ տվով գնաճ։ Երեք զրուցում ենք, որ Բետլին կարողա մի քիչ գինիչել, հա, ավտոմեքենա Բետլինը։ Այո, այո, այո։ Առնում ես ձեթի հետ, ստացվում է, որ ընդհանուր գնանկում ունենք։ Պարենային ապրանքների եւ ոչ ալկոհոլային խմիչքների գներն այս տարվա հուլիսին, 22 թվականի հուլիսի համեմատ նվազել են որոշ չափով։ Բենզինը հուլիսին անցած հուլիսի համեմատ նվազել էր երկնիշ թվով, բայց հիմա մենք տեսնում ենք, որ երկնիշ թվով աճ է արձանագրել, 500 դրամ է կազմում։
երեկես անձամբ ռիսկավորել եմ ու զարմացա, որովհետև մեկ ամսվա ընթացքում 390-ը, 380-ը մոտավորապես, ու 400-ը հասավ արդեն 500-ի։ Սա եւս շատ մտահոգիչ գործոն է, որովհետև գյուղատնտեսական արտադրանքի արտադրության շատ երուն սեզոն է եւ հիմա մենք դիզվառելիքի մասին պետք է մտածենք եւ այլ եւ այլ։ Սակայն նպաստող գործոններից արտաքին առևտրաշրջանառության ծավալը աճել է 72.9%-ով, աննախադեպ է սա։ Այստեղ մենք անպայման պետք է ասենք, որ դա վերաարտահանման շնորհիվ է։ Հարկային եկամուտների եւ պետական տուրքերի ծավալը աճել է 16.4%-ով, մինչեւ 1 տրիլիոն 265 միլիարդ դրամի։ Հայաստանի կենտրոնական բանկը կես տարվա ընթացքում կրկին իջեցրել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, սա ուզում եմ անպայման շեշտել։ Սա արդեն երկրորդ, եթե ոչ երրորդ դեպքն է, երբ տանում է դեպի նվազեցում։ Ինչի մասն է սա խոսում։ Սա խոսում է նրա մասին, որ մեսեջ է ուղարկում կենտրոնական բանկը գործարար շրջանակներին, առայն որ օգտվեք ավելի էժան վարկային միջոցներից ներդրումներ կատարելու եւ զարգացնելու տնտեսությունը։ Սա եւս պետք է հաշվի առնել, երբ կանխատեսումներ ենք անում։ Եթե հակառակը լիներ, դա զսպող գործոններ լինելու եւ մենք մի քիչ ավելի զուսպ կանխատեսում կարող ենք։ Fitch-ը տալով 5%-անոց ուրեմն տնտեսական աճի կանխատեսում եւ նույն ժամանակ բարձրացել է երկարաժամկետ վարկանի ՇԱԻՏԻ-ը BB- BB+ կայուն կանխատեսում է, հա։ Ու սրան կարելի հավելել նաև երկրի կառավարության հայտարարությունը, որը իհարկե միանշանակ չի գնահատվում, որ նոր աշխատատեղեր են ստեղծվել, բայց օբյեկտիվ լինելու համար այնուամենայնիվ ուզում եմ նշել, վերադառնալով ձեր հարցին, թե ինչի հաշվին էլեկտրաէներգիայի արտադրությունը նվազել, դա ոչ միայն արտադրական սպառումն է, այլ նաև ֆիզիկական անձանց, ըստ Ազգային վիճակագրական կոմիտեի տվյալների, այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի ռեկորդային ցածր ազգաբնակչության թիվ 2.7 միլիոն բնակչություն։ Ռելոկանտները միասին, այսինքն մենք այսօր Հայաստանի Հանրապետությունում ունենք 2.7 միլիոն, այսինքն սա նշանակում է նվազել է սպառողների թիվը, ավելի պարզ լեզվով ասած, թեև ռելոկանտները բարձրացրել են պահանջարկ, ուրեմն տեսեք, եթե ռելոկանտները չլինեն, մենք կարող ենք ունենալ ավելի ցածր ցուցանիշներ։ Բայց օրինակ իրավիճակը, ուրիշ եթերների բնորոշ չի, բնակչությունն ավելի շատ էլեկտրաէներգիա է սպառում, քան տնտեսությունը։ Այո, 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 սա տիպիկ երևույթ չէ, իհարկե, տնտեսությունը շատ ավելին պետք է սպառի եւ այստեղ ես ուզում եմ նաև հիշեցնել, որ արեգակնային էներգիան բավական լայն տարածում ստացավ, պանելները եւ այլ եւ այլ, բայց սա չի միայն, կա նաև բավական հստակ դիրքորոշում Եվրամիության, մինչև 10 տարիների ընթացքում Հայաստանի մեծամորի ատոմակայանը ապամոնտաժելու, այսինքն հակատեսական տենդենսներով ենք մենք գնում, Ռուսաստանի Դաշնության հետ էլ ձեռք բերվեց պայմանավորվածություն, ես արդեն նշեցի, մինչև 2036 թվական երկարացնել աշխատանքները, սա իհարկե համաձայնեցված է ՄԱԳԱՏԵ-ի հետ, երկու երկրներ առանց ՄԱԳԱՏԵ-ի թույլտվության չեն կարող այդպիսի որոշումներ կայացնել կամ պայմանագրեր կնքել, այսքանը, շնորհակալություն։